Արգելի վարչապետ, ես ստացել եմ ձեր նամակը, որպես երկու հարևաններ մենք պետք է աշխատենք ճանապարհներ գտնել միասին ներդաշնակ ապրելու։ Ահա թե ինչու առաջին օրվանից ձեզ պարզեցինք մեր ձեռքը հաստատելու համար հարաբերություններ, բացելու սահմանը և երկխոսություն սկսելու երկու երկրների և ժողովուրդների միջև։ Սա, տիկնայք և պարոնայք, հատված է Ռոբերտ Քոչարյանի 2005 թվականի ապրիլի 25-ին Թուրքիայի Հանրապետության վարչապետ Էրդողանին գրված նամակից։ Խնդրում եմ, անցեք արխիվներով, բոլոր լրատվականների արխիվներով, փորձեք գտնել գոնե մի հոդված կամ հրապարակում այդ մասին, միջև 2011 թվականի օգոստոսը, երբ Ժուլիան Ասանժի WikiLeaks կայքը հրապարակեց սա, ինչ գիտեր սրա մասին հայ հանրությունը, ու կամ ինչ էր անում այդ ժամանակ նորից խորհրդարանական խմբակցություն դաշնակցությունը, ապրիլի 25-ին Ռոբերտ Քոչյանի գրված նամակից 1 կամ 2 օր առաջ վստահաբար Թուրքիայի դրոշ վառել է, բայց ապրիլի 25-ի նամակի մասին ինչ տեղեկություն է ունեցել համագործակցելով Քոչարյանի հետ, դեմ է եղել, թե դեմ չի եղել դրան։ Մայս մարդիկ լրիվ բաց հնարավորության ամենագագատնակետով բաց երկխոսության այս գաղափարը կամ պրոցեսը, որը որ կա հենց հիմա, քննադատում են այստեղ գաղտնի լինելու համար, բայց իրենք ապրիլի 25-ին այդքան խորհրդանշական մի օր ձեռք էին մեկնում Էրդողանին։ Պատկասմեք, մեր իշխանությունից ինչ-որ մեկը ասեր, մենք մեկնում ենք ձեզ մեր ձեռքը, պարոն Էրդողան, ինչ կանեիք, պարոն Մինասյան։ Եղամ Մանուկյանը գիտեմ ինչ կաներ, բայց չգիտեմ, թե ինչ կանեիք դուք անձամբ։ Այնպես որ խնդրում եմ այս երեսպաշտությանը, ես չեմ խոսի տպավորության մասին, այլ ես հենց կանվանեմ ուղիղ իմաստով երեսպաշտություն, այս երեսպաշտությանը վերջ տվեք։ Գեղամ Նազարյան,